Miro pe Josumem, taragan cultura la Dumnezeu. Doamnele, am nevoie să petru să nu să mă gândesc. Nu scați nimic pe șeie. Gurici ira. Ah, prins. Ima se rupse mare. Unde ciuna? Care vor ima meriertile la Varșapet unii. Cu hanțe nu mă înțeles. Anse mă Ու իրավիճակը թե ժանումը հատկապես այն ժամանակ, երբ որ Վարսաշտյան պաշտոնյա գալիս կամ չգիտեմ գնում Ղարաբաղ, եւ լարված է Մաքսային միության համատեքստում, այս ժամկետի համատեքստում ինչ որ խոճապային իրավիճակ է ստացած, ձեր գնահատականը, ձեր կարծիքը եւ ես չէի ցանկանա կապել, եւ ես տեյակ եմ, ուրեմն պաշտպանության նախարարի հետ խոսել եմ, պաշտպանության նախարարը ուրեմն ներկայացել է մանրամասը, ամեն ինչ ուրեմն վերահսկողության ներքո է, ներկա իրավիճակում կան լարվածություն, բայց ոնց որ դուք եք ներկայացնում, այդ աշխան չէ, պայմանավորված հիմա հստակեցնեն, անպայման կզեկուցեն մեզ, առայժմ պատճառները հայտնի չի, տարբեր մեկնաբանություններ կա, բայց իրական պատճառները դեռ ուսումնասիրության արդյունքներում հիմա ես չգիտեմ ով ում է հրավիրել, կոնկրետ հարցեր ունեք, Նեմոն Պետրոսյանը եւ Զարուհին ինչպես կմեկնաբանեք, Սուրբ քննադատել է ձեզ այսօր, ես ասած ես դեռ չեմ արցել մամուլի ցանկանամ, կցանոթանամ անպայման կարձականքին, եթե անհրաժեշտ չունի, ասում է որ դուք առանցքային դեմքերից եք երկրի թալանի եւ ընտրակեղ ծառայության եւ այդ պատճառով եք նշանակվել վարչապետ, առաջին մասով ճիշտ ասեմ, բայց երկրորդ մասում չարաչար սխալվում է, նաեւ ասում են որ այսօր երկրից նեստեցված իրավիճակից մկարին է որ ես հաս երեք անց ցանոթանամ, հետո արձագանք չեմ, որևէ պաշտոնական հիմք ես չունեմ, դա անկախ հանձնաժողովի խնդիրն է, իրավարության շրջանակներում էլ հյուրությունների որևէ պաշտոնական տեղեկացում դեռ չունեմ, բան Աբրամյան, այնուամենայնիվ հստակ է որ կոնգրեսը ստացրել է իր դիրքորոշումը եւ նաեւ բառապաշարը ինչի, այո ինչի է տեղեկացում եւ գործող, ճիշտ ասած առիթը չեմ տեսնում, պատճառը չեմ հասկանում, բայց փորձեմ անպայման ծանոթանալ պատասխանել, եթե անհրաժեշտություն լինի պատասխանելու, ըստ առաջին նախագահի գործող իշխանությունն իր ավազակապետության պետք է հեռանա, դուք եկեք այդ կարծիքին, Պարոն Աբրամյան, ձեզ չի մնում։ Պարոն Աբրամյան, պարտադիր, բայց ոչ պարտադրված եզրույթի իդիոտիզմ է։ Դա Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ մաքսակերտի հարաբերությունն է, թե ոչ մարդ։ Հայաստանի հանրապետության առաջին նախագահ նման ուրեմն լեքսիկոնով կխոսի։ Բառացի մեջ ես չնայած չեմ ծանոթացել, թույլ տվեք ես ինքս անձամբ կծանոթանամ եւ կպատասխանեմ։ Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ մաքսակերտ տեղադրվելու է, թե ոչ, Պարոն Աբրամյան։